Իմ քայլը արշավի մասնակիցներին առավոտյան անակնկալ էր սպասվում։ Գիշերը մոտավորապես ժամը 3-ին անհայտ անձը մուտք է գործել ճամբարի տարածք և դրել մի տոպրակ։ Ուսումնասիրելով տոպրակը հայտնաբերել ենք նրանում 5 հատ թարմ հաց, մոտավորապես 1 կիլոգրամ խնամքով կտրտած պանիր և 1 շիշ կոնյակ։ Վանաձոր և Դիլիջան քաղաքների միջակայքում թեժ լեռ կոչվող տարածքի մերձակայքից քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը քաղաքացիներին խնդրեց սնունդ չբերել։ Այնքան լավաշ պանիր ունենք, որ մտածում ենք ոնց անենք, որ այդ լավաշն ու պանիրը չփչանան, քաղցրավենիքներ ունենք, որոնք արդեն կուտակվել են մեծ քանակությամբ, կամ էլ միացեք մեզ և օգնեք այդ սնունդը սպառելու հարցում։ Մարտի 31-ին Գյումրու Վարդանանց հրապարակում է տրվել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնած Իմ քայլը արշավի սկիզբը, որի նպատակն է Սերժ Սարգսյանի կառավարման 3-րդ ժամկետի կանխումը։ Արեք ձեր քայլը և Սերժ Սարգսյանը կանի իր հետ քայլը, և հանրապետականը կանի իր հետ քայլը, և կոռուպցիան կանի իր հետ քայլը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամները կկատարեն շուրջ 300,000 քայլ, իսկ ապրիլի 13-ին ժամը 18:35 կլինեն ազատության հրապարակում, որտեղ կմեկնարկի հանրահավաքը։ Քաղաքացիներից ակնկալում ենք 4 օրվա ներկայացում ազատության հրապարակում, ու կարող է լինել պլյուս 1-2 օր, և այսինքն մնացածը քաղաքական պրոցեսով։ Նիկոլ Փաշինյանն այսօր քայլերթի ժամանակ անդրադարձավ նաև Սերժ Սարգսյանին անհատույց սեփականաշնորման իրավունքով 1.5 հեկտար տարածքով տուն նվիրելուն։ Ես անցկալում եմ որպես պետական հեղաշրջման պես մի բան, որովհետև ըստ էության Սարգսյանը սրանով հայտ է ներկայացնում Հայաստանի ամբողջ հանրապետությունը սեփականաշնորելու։ Իմ քայլը արշավի իրականացման համար մոտ 2.200.000 դրամի նվիրատվություն է հավաքվել, որից 880.000-ն արդեն ծախսվել է։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, ամենամեծ ծախսը նախատեսվում է ազատության հրապարակում կանալիք հանրահավաքի ժամանակ բարձրախոսերի վարձակալման համար։